Սերենս Փարքասու ձեզ համար մեր գերազանցիկ ժողովուրդը այս աշխատանքի օր աշխատանքի ժամին դուք այստեղ եք եւ ողջունում եք նրանց ովքեր ինտերնետով են մեզ դիտում մեր իղբարներից մեկը ասեց ասով ջան այնքան լավ ասեց ես շինանյութի խանութում եմ աշխատում ասեց այդքան մարդ չի գալի չի այդքան մարդ չի գնում մտնում են դուրս են գալի ասում են նստած իմ խանութում կոնֆերանսին եմ մասնակցում Փառք Հիսուսին ալելույա այնպես որ իղբար ջան Տեր օրդի քեզ ողջույն գիտեք ինչ հրաշալի ամեն միջոցների համար եւ այս կոնֆերանսը իհարկե մեզ համար շատ կարեւոր է որպեսզի մենք նկարում ենք ամեն ինչ եւ մտածում ենք այս կոնֆերանսը որ այստեղ վերջացնենք դեր ռայոններով կանենք վիդեո կոնֆերանսներ որպեսզի բոլորը լցվեն ընտանիքով երեք մենք ունեցանք տղամարդկանց ծառայություն տղամարդկանց կոնֆերանսներ մեզ մոտ 1 օր դա ընդհանրապես մենք ուրիշ ձև ենք անում գիտեք այս տարի մի քիչ ուրիշ ձև եղավ ամսի 23-ին տղամարդկանցն է լինում հետո ամսի 8-ին կանանցն է լինում իսկ ընտանիքը լինում է պարզապես ընտանեկան տոնի ժամանակ բայց հիմա մենք որոշեցինք 3 օր անենք պարզապես 3 հարված ընտանիքի համար 1 օր տղամարդկանց մյուս օրը ընտանիքի այն մյուս օրը կանանց համար հալելույա ես մտածում եմ մեր կանայք արդեն պատրաստվում են զարդարվում են որպեսի վաղը գան կոնֆերանսի այնպես որ զանգահարեք բոլորին ասեք առավոտից եղիր այնտեղ գիտեք շատ անգամ կոնֆերանսների ժամանակ մարդիկ միշտ մտածում են լավ կգնամ երեկոյան ծառայության կգնամ ցերեկվա ծառայությանը գիտեք Աստծո խոսքը ասում է որ առավոտյան ցանիր քո սերմը եւ քո չդադարի քո ձեռքերը երեկոյան որտեվ չգիտես որը կստացվի դու չգիտես Աստված քեզ ո՞րը կպնելու առավոտյան թե երեկոյան չէ որ մենք չենք ծրագրավորում թե Տերը մեզ երբա կպնելու եթե մենք ծրագրավորենք ասենք Տեր Աստված ժամը երեկոյան 8-ին 8-ից 9 ազատ ժամանակ ունեմ խնդրում եմ արի եւ կպիր ինձ բայց Աստված ինքն է իր ազատ ժամանակում թե քեզ երբ կպնի այսինքն Աստված նայում է իր ժամին իքո սրտին եւ իր ժամին երբ կկպնի դրա համար սիրելիներս միշտ ես նկատել եմ մի բան, որ Աստված գալիս է այն ժամանակ, երբ որ մարդը երբեք չի ծրագրավորում։ Հետաքրքիր է, եթե Նոյի կյանքում նայենք, Նոյը ծրագրավորել էր Աստծո հետ հանդիպումը, որ Աստված կգա, կամ վերկանենք Մովսեսը, գիտեք, ես չեմ տեսնում, որ Աստված Մովսեսին ընդհանրապես ձայնով կանչեց, Մովսես, արի քեզ այդ խոսելու բան ունեմ, պարզապես մի բան դրեց, բայց Մովսեսը քանի որ մտածել գիտեր եւ ասեց, ինչի են մորենին վարվում է եւ չի այրվում, ինչի, գիտեք, ինչ է կարծում, ինչքան ժամանակ էր մորենին վարվում։ Եթե նա տեսներ 1 րոպե, 2 րոպե, դու գիտեք ինչ կլներ, նա միգուցե ուշադրություն չդարձար։ Իսկ գիտեք ինչա թվում, որ առավոտյան Մովսեսը ոչխարները արածեցնում էր, գնաց եւ հետո գնաց արածացնել, տեսավ մի մորենին, ընդհանրապես մի մորենին վարվում է։ Հետո ցերեկը նայես, տեսավ այդ մորենին շարնակվում է վարվել։ Հետո երեկոան հետ էր վերադառնում, տեսավ այդ մորենին էլի վարվում է եւ մտածեց, այդ ո՞նց է, այդ մորենին վարվում է եւ ածուխ չի դառնում, չի այրվում։ Գնամ եւ տեսնեմ, այդ ի՞նչ բան է, որովհետեւ դա իրականում հրաշք էր, որ մորենին վարվում ու չի այրվում եւ նա մտեցավ եւ նայեց ուտեղ հենց մոտեցավ մոտիկ էր գալիս, այդտեղ նոր խոսքը լսեց, ասեց, Մովսես, զգուշեղի, հողաթափները թանի, որովհետև այստեղը սուրբ է։ Նա զգուշությամբ հանեց եւ մոտեցավ եւ տիրոջ հետ իհարկե հանդիպում ունեցավ։ Իհարկե Մովսեսի հետ հանդիպումը փոխեց աշխարհի պատմությունը։ Եթե առաջ ասենք, թե մարդու խիղճն էր գործում, ապա սրանից հետո սկսեց գործել օրենքի աշխարհը։ Մովսեսը կտրուկ փոխեց աշխարհի ոչ թե իսրայելի կյանքը, ապա աշխարհի կյանքը։ Գիտեք այսօր ամեն մեկդ մի աշխարհ եք, ամեն մեկդ մի աշխարհ եք, ամեն մեկիդ ընտանիքը մի աշխարհ է, ամեն մեկիդ ընտանիքը մի մշակույթ է։ Ես հավատացած եմ, որ գիտեք ինչ, եթե այսօր շատ մեծ բաների մասին չխոսենք, որ դու մի հատ այսպես հիմա կանես, Մովսեսի պես աշխարհը կփոխես, մի գուցե դա մի քիչ սենց բարձր հնչի, մի գուցե ինչ-որ մեկը կարող է տես փոխի, բայց ես մի բան կասեմ, որ Աստված ուզում է, որպեսզի քո աշխարհը գոնե դու փոխես։ Հիշում եք, Աստծո խոսքի մեջ գրված է, կհավատաս դու եւ քո ողջ տունը, հիշում եք այդ տեղը։ Գիտեք իրականում ինչ է գրված, որ կհավատաս դու եւ քո բոլոր շրջապատը, այսինքն շրջապատը փրկված կլինի։ Աստված ուզում է ինչ որտեղ փրկի։ Ուրեմն մենք գիտենք կատարյալ ընտանիք գոյություն չունի, դրա համար կատարյալ մարդ գոյություն չունի։ Կա այստեղ մարդ, որ կատարյալ է։ Մի անձնավորություն, մի եղբայր էր ինձ ասեց, գիտես ինչ, եկեղեցում սենց ինչ-որ խնդիրներ կա, ես ուզում եմ
իրականում կատարյալ եկեղեցի գտնեմ, ես լասեցի, երբ որ գտնես, ինձ էլ կասես, որ ես էլ գամ այդ եկեղեցին, այդ եկեղեցու անդամը դառնամ, որովհետև ասի կատարյալ չի կարող լինի այդ եկեղեցին, եթե դու գնաս այնտեղ, եթե դու մտնես, արդեն կատարյալ չի լինի։ Որովհետև գիտեք, մենք ինքներս կատարյալ չենք եւ չենք կարող մտածենք կատարյալի մասին, որովհետև Աստված մեզ միշտ փոխում է, մեզ միշտ բարձրացնում է իրականում։ Դրա համար կատարյալ ընտանիք չկա, մենք կնոջս այդ մի քուրիկի ասացին գրի ինչպիսի ամուսին կուզեր ունենար եւ նա գրում էր իր ամուսինը 25-26 կետ գրեց այդ ինչպիսի ամուսին կուզենա ունենա իր կյանքում եւ գիտեք ինչ այդ կետերը որ նայեցինք մենք հասկացանք որ տես տղամարդ գոյություն չունի ընդհանրապես իմ կինս ասեց երրորդ կետից դու դուս թռար ասեց գիտեք բոլորը դուրս տրան, Բագրատն էլ դուրս տրան, բոլորը դուրս տրան, այնտեղ ինչ-որ մեր ճանաչած մարդկանցից ոչ մեկ չմնաց, ու հետաքրքիր է, ես մտածեցի, իսկ եթե տենց մարդ լներ, կուզեր իրան, բա որ այդ տղամարդներ 25 հատ կետ ունենար իր կյանքում, թե ինչպիսի կինա ուզում ունենա, գիտեք ես սենց ասեմ, բոլոր չամուսնացածները դրանք կիսաֆաբրիկատներ են, որ վերցվում են, ու երբ որ կիսաֆաբրիկատը վերցնում ես, էփում ես, սարկում ես ինձ, ոնց որ իրականում պետք է, խոսքը ասում է ինչպես երկաթն է երկաթով տաշվում, այդպես էլ մարդն է մարդով տաշվում, այսինքն երկաթը անտաշ երկաթներ են, եթե կողքդ ամուսնացած, չամուսնացած մարդ կա, ասա անտաշ մարդ ես դու, և գիտեք հետո տաշվում են իրանք, հետո իրանք տաշվում են, իրականում դառնում են կատարյալ, իսկ եթե կողքդ մեկը կա արդեն ամուսնացածը, դա տաշվածներն են։ Գիտեք այսօր ընտանիքի մասին խոսալուց, երբ որ ես ընտանիքի մասին եմ ուզում խոսալ, ուզեցա մոդել գտնեմ ընտանիքի, իհարկե, երբ որ մոդել ես ման գալիս, դու գիտեք, չէ կա շորի մոդել կա, կերակուրի ինչ-որ մոդել կա, տարբեր մոդելներ կան, այսօր աշխարհը լցված աստղերով ու մոդելներով, մենք ենք պարզապես սովորական մահկանացուները, փառկասու, որ դրա մեջ ենք, բայց կա այսօր մոդելներ, բայց նույնպես ինչ հաշնակում մոդելը, որ դու նայում ես, որպիսի դրա օրինակես, այդ բան օրինակես, մտածեցի լավ, հայկական ընտանիք, որ մենք ասում ենք, մենք պետք է հայկական ընտանիք ունենանք կամ ինչ-որ, եկալ ենք ռուսական ընտանիք, հայկական ընտանիք, ու մի գրոպե մտածում ես, իսկ որն է հայկական ընտանիքի մոդելը, ես մեծ հաճույքով կլսեմ, թե որն է հայկական ընտանիքի մոդելը եւ այդ մոդելը կվերցնեմ, օրինակ վերցնենք պատմությունը, քննենք պատմությունը իրականում, հայկական պատմությունը, բոլոր ընտանիքներով անցնենք, կտեսնենք ով է մոդել, այն սուրը, որ սպանեց դավաճան հորը, կսպանի նաեւ ուրացող մորը, դա է մոդելը, թե նշանեցին Մարոյին, տվին Չովան Կարոյին, դա է մոդելը, գիտեք ինչ, բոլոր պատմությունները Համբոն Գիգորին քաղաք էր տանում, դա էլ նայում ենք այդքան մոդել չի, ես հասկացա, որ մեր ազգային պատմության մեջ այդքան մոդել չենք կարող դառնա գտնել, որոշեցի Աստվածաշնչի մեջ ման կամ, բայց գիտեք ինչներ, երեք ինչից եմ հիաստափվել, Աստվածաշնչի մեջ էլ չգտա, ես մտածեցի գոնե Աստվածաշնչի մեջ մի հատ ընտանեկան մոդել կգտնեմ, որ իրականում շատ լավ կլինի, գիտեք սկսեցի սենց ման կամ Ադամից, ասի ընտանիքի մոդել Ադամը, ինչ մոդել, մարդը կնգանիս խաբար չէր, կնիկը մարդուս խաբար չէր, կնիկը ես իմ սատանայի հետ նստած, խոսում է մարդը թե ուրա, մտածում ես եդևին պարտես, ուր, գիտես նեն չէր, որ Ադամը գնացրեր մեկ հետ նարդի խաղալու, կնիկն էլ մենակ չգիտեր ում հետ կոֆե խմի, սուրջ խմի, այտենց բան չկար, ես չգիտեմ իրական Ադամը ուր էր, Աստված ընդեղ չէր այդ րոպեին, Աստուծո հետ չէր զբոսնում, թե հիմա դե տղամարդիկ, գիտեք, յուրաքանչյուր տղամարդու մեջ դու գիտեք երեխայի ապրում, հիմա մի գուցե ձիերով խաղում էր, կամ այրուսներով էր խաղում, կամ ինչ-որ բանով խաղում էր, բայց ինչ որ այա, մենք տեսնում ենք Ադամը տեղում չէր, Ադամը տեղում չէր, հետո եկավ ժամանակ, իրար հետ հանդիպեցին, արդեն կնիկն էլ կնիկը չէր, արդեն առաջվա կնիկը չէր, որ թողել էր, արդեն սատանան խաբել էր, պտուղը կերել էր, ինչ-որ մի բան կատարվել էր, և Ադամ այսպես Եդեմից, ոչ թե Ադամն ու Եվան Եդեմից դուրս եկան, իրանց ընտանիքի պատճառով, սխալ ընտանիքի պատճառով մենք էլ Եդեմից դուրս եկանք, բոլորս, որ պետք է Եդեմում լինենք, մենք հիմա Եդեմում չենք, մտածում ես, դե լավ Ադամ այսպես գնաց, չէր կարող Ադամից նորմալ ընտանիք լիներ, որտեղ մոդելը չկար, վեկալենք Նոյ, ասում ես, լավ Նոյ, ասես միաբան ընտանիք էր, լավ կառուցում է, ասես շատ լավ էր, հաղթանակ եղավ, փրկություն եկավ, բայց դրանից հետո ինչ, մենք տեսնում ենք, թորանը անիծում է,
տղան մտնում է ծաղրում է հորը, տեսնում եք նորից նորմալ ընտանիք չի, որ ասես մոդելը ամեն ինչով մենք պետք է նմանվենք։ Իհարկե մի ընտանիք գտա, որ կարելի էր, այն էլ մարդը մեռած էր։ Այն որ Եղյան գալիս է, ասում է, գիտես դեր, իմ մարդը Աստվածա վախ էր, բայց մահացել է, երեխաներս մնացել է, այդ էլ որբևարի էր, մարդը մահացած էր, մենք որ մարդներ չգիտենք ինչ կլիներ։ Աբրահամը, մտածում ենք Աբրահամի ընտանիքը, նորմալ ընտանիք, մարդը կնիկը, մարդը ուր գնա կնիկը հետևից գնում է, իմ միջալոց 5 տակարանի, առաջի տղա մարդը, որ բազմակնության մեջ չէր, հետո կնիկը համոզեց, որ ուրիշին առնի, ասում ես, միթե դա է ընտանիքը, ինչ ընտանիք, որ վեկալես էլի նորմալ չի, կնոջը այսինքն թողում, ուրիշի հետ է գնում, ապրում, ուրիշից երեխային ունենում, կինն էլ դրա մեջ մասնակցություն ունի, հետո բացի դրանից թագավորը սիրարվում է կնգա վրա, ես չգիտեմ այդ կինը իր ծեր տարիքում ինչ տեսք ուներ, մոտ 70 տարեկանում թագավորը սիրարվեց վրեն, կամ խնդիր թագավորի ճաշակի մեջ էր, կամ ես իրականում չեմ տեսել Սառան ինչպիսի էր, բայց գրված է, որ նա գեղեցիկ էր, եւ թագավորը սիրարվեց, ուզում էր ամուսնանալ, ասենց, եւ գիտեք ինչ, Աբրահամը իր կաշին պրծացնելու համար, փրկելու համար, ասում է, քուրս է, դա կնիկը չի։ Հիմա ես չեմ կարող ասեմ, որ սա մոդելը, ընտանեկան մոդելը, որ մենք պետք է իրականում նմանվենք, եւ մտածում չգիտեմ, եթե թագավորը Սառայի հետ ամուսնանար, ինչ կաներ Աբրահամը, հանգիստ ինձ իր խաղությամբ կգնար, թե կասեր վերջ-վերջով սա իմ կինն է։ Գիտեք, իհարկե այդ ժամանակա քաղաքակրթությունը ուրիշ էր, այդ ժամանակվա մտածելակերպը, մտածելը լրիվ ուրիշ ձև էր, եւ դրա համար հիմիկվա մտածելակերպով, նոր կտակարանի մտածելակերպով երբեք չեն կարող հասկանալ 5 կտակարանի ընտանիքներին։ Գնում ենք առաջ, ասում ենք Իսահակի ընտանիքը, նորից նույնը կրկնվում, տեսնում ենք մի տեղ էլ ինքն է ասում, որեցի կնիկը շի քուրս է։ Անցնում ենք առաջ Հակոբի ընտանիքը, Իսահակից հետո գալիս ենք Հակոբի ընտանիքը, ասում ենք երևի Հակոբի ընտանիքը երևի նորմալ կլինի, բայց նայում ենք եղբայրների մեջ, մի եղբայրը մյուսին վաճառում է, դե մայրն էլ կողքից, մենք չէ Հովսեփներ դարձն որ վաճառեցին, բայց Հակոբի ընտանիքը ոնց է լինում, մայրը կողքից ասում է, երկու երեխային ունենում, գնա հայրը արդեն չի տեսնում, ասա որ դա դու ես, եւ մի քիչ այնտեղ թատրոն են սարքում, օրտնություն են պոկում, հետո եղբայրները իրար դեմ սրվում են, Հակոբի ընտանիքը նույնպես տեսնում ենք օրինակելի ընտանիք չի, Մովսեսի ընտանիքը տեղեկություն չկա, ընդհանրապես տեղեկություն չկա, մի բան գիտենք, որ իր կնոջը, գիտեք, երբ ենք Մովսեսի կնոջը տեսնում, երբ որ իր դեմ դուրս են գալիս, երբ որ Մովսեսի կնոջը դուրս են գալիս, մենք Մովսեսի կնոջը տեսնում ենք, կամ էլ որ ինքը մեկ-մեկ աստծո գործեր նրան, բայց տենց այդքան ինֆորմացիա չունենք Մովսեսի կնոջ մասին, թե ինչ էր, ոնց էր, միգուցե լավ ընտանիք էր, որտեղ աները շատ լավ հոգևոր մարդ էր, մի բան գիտեք, որ աները հոգևոր մարդ էր, բայց ընտանիքին ձև ընտանիք էր, մենք դրա մասին շատ ինֆորմացիա չունենք։ Մտածենք Հոբի ընտանիքը, Հոբը շատ լավ տղա էր, շատ լավ տղամարդ էր, չգիտեմ, տղա էր, թե տղամարդ էր, ոնց էր, բայց կնիկը մի քիչ խնդիր ուներ կնգա հետ, որովհետև այդքան էլ հոգևոր չէր, կինը հոգևոր չէր, եւ ամեն տեղ ուզում էր, որ նա սայթակեր, գիտեք ինչ, դա բանը, ոնց որ ասած, զարմանալի է, որ կինը ուզում է, որ մարդը մեռնի, այսինքն նյութականին մի քիչ կպան, գիտեք, նա սովոր էր լավ կյանքով ապրել, լավ նյութական կյանքով ապրել, ու հենց նյութականը վերջացավ, կինը մոտենում, հենց մարդն ասում է, «Էլ ինչի՞ս ես դու պետք, որ փող չկա, էլ դու ինձ պետք չես, ավել լավ չի տիրոջ անիծի և մեռի»։ Այսինքն մեզ տեսնում եմ այդ կնոջ մտածելակերպը, գիտեք, հիմիկվա կանայք, ես մտածում եմ ավելի լավն են, քան հիմիկվա ժամանակների կանայք, ավելի լավն են, քան այդ ժամանակվա կանայք, որովհետև եթե փող չլներ, հիմիկվա կանայք կգնան, իրանք էլ կաշխատեն, մի բան ամուսնուն օգնեն, կամ գոնե դեղերը կբերեն, ինչ-որ կմշակեն, մաշկը կը ինչ-որ բան, բայց ասում եմ, մերի պրծ էլ ինչի՞ս ես պետ, որ դու ապրում ես։ Սա էլ Հոբի ընտանիքը, Դավթի ընտանիքը, դրա մասին էլ չխոսանք, Դավիթը հրաշալի օծյալ էր, բայց ահավոր հայր էր, ահավոր ամուսին։ Գիտեք, ասեմ, օծությունը մյուս բանի հետ կապ չունի։ Իրականում Դավիթը լավ օծյալ էր, հրաշալի օծյալ էր, բայց ահավոր ամուսին էր եւ ահավոր հայր էր։ Գիտեք, ինչ որ կատարվում էր Դավթի ընտանիքում, երեւի Իսրայելի մեջ սովորական ընտանիքներում այդպիսի բաներ չէր կատարվի, որ գիտես մի տղան բռնություն անի իր քրոջը, այն մյուս տղեն սպանի իր եղբորը, եւ այն մյուսը մտնի Դավիթի կանանց մոտ,
բղծի, ինչ որ մի բան, այդ ինչ որ կար Դավթի մոտ էր։ Մեր լավ գրագետ դասախոսներից մեկը ինձ հարց տվեց, ասում է՝ դուք ուզում եք ասեք, որ Աստվածաշունչը ճիշտ գիրք է։ Ասեցի՝ այո, ճիշտ գիրք է Աստվածաշունչը։ Ասում է՝ բայց դուք չեք տեսել ինչքան պղծություն արյուն կա Աստվածաշունչի մեջ, ու դուք համարում եք դա նորմալ։ Ասի՝ հենց դա էլ ցույց է տալիս, որ ինքը ճիշտ գիրք է, որովհետև եթե ինքը սուտ գիրք լներ, լիքը լավ բաներ կգրեր, էսի սենց եղավ, ամեն ինչ լավ է, բայց եթե վատը գրած է, ուրեմն այդտեղ ճշմարտություն կա։ Որովհետև եթե սուտ լներ, վատը չեն գրի, ստի մեջ վատը չեն գրում, ինչ լավն են գրում։ Դու գիտես երբ կարող ես քեզ բռնես, դու սուտ ես խոսում, թե չէ, միշտ ես սուտ խոսում, ամեն մեկս, որովհետև հենց որ մեր մասին են խոսում, մենք միշտ լավն ենք խոսում։ Հելը քո երեխայի մասին որ խոսա, գիտես ինչ, երբեք դու վատը չես խոսա, դու միշտ լավը կխոսաս, լավը կխոսաս, կարաս ուրիշին պատմեսեն ինչ որ երեխուտ ես ասում։ Եմ որ ասում ես, լսի, դու մարդ չես դառնա, դու սեն չես լինի, դու սեն չես լինի, դու էս, կարս ուրիշի մոտ ասես, լսի, իմ երեխան էս է, մարդ չի դառնա։ Չէ, մենք տենց բաներ չենք անում, որտև կա գաղտիկ մեր սրտի մեջ, բայց Աստվածաշունչը ամեն ինչ գրում է, արյուն թափվեց, էս եղավ, էս է, դա էլ ցույց է տալու, հենց ինքը ճիշտ գիրք է, որովհետև ամեն ինչ ճիշտ գրած է։ Ուրիշ կրոնները տեսեք, ամեն ինչ լավ է, ամեն ինչ այնպես օթերում է, թվում աշխարհում ոչ մեկ ոչ մի փոշի էլ չի կպել իրաց ոտքերին, օթի մեջ այնպես թրջկոտել են, ինչ որ բանաստեղծություններ են գրել և ծնվել է ինչ որ մի բան։ Իսկ Աստվածաշունչը ռեալ գիրք է, որ կան մարդիկ ունեն խնդիրներ, ամեն ինչ նորմալ է։ Սա պատմությունը, սա Աստվածաշունչը, սա հոգևոր, ֆիզիկապան և շնչավոր պատմությունը մարդու։ Այսպիսով, Դավթի կյանքը տենց կյանք չի, որ կարանք օրինակ վեկանենք, հետո ասում ենք Սողոմոնին, լռում ենք ըստեղ ընդհանրապես։ Ոչ մի արաբ բիդուին Սողոմոնի մտածելակերպը չուներ, գոնե այնտեղ եղբայրը նստած է, գիտի, մի անգամ Տիգրան եղբայրը ու Անահիտը, Անին այստեղ նստած են, ես իրանց մոտ է հորդանանում էի, և գիտես մի հատ բժիշկի հետ ծանոթացրեց, այդ բժիշկը կնոջ հետ ծանոթացրեց, մյուս օր ուրիշ կնոջ հետ էր, հիշում ես, ասում է ինքը մի քանի կին ունի, ասի ոնց, գիտեք ինչ, դա մեզ համար զարմանալի բան է, բայց այնտեղ դա նորմալ բան է, չնայած իրանց եկեղեցին, որ ապաշան ես չգիտեմ այդ հարցը ոնց են լուծում, չնայած գիտեմ ոնց են լուծում, որ ավետարանում գրված է, թող երեցը մի կնգա մարդ լինի, պարզապես երեց չեն դնում, ավակ չեն դնում, որտեղ այդ մարդը սենց տենց արդեն տնային խմբակ ունի, թող գնա իր տնային խմբակը անցկացնի։ Երեք Տիգրան եղբայրը ասում է, եղբայր, հարցը երկու կինը չի, հարցը երկու զոքանչն է։ Չնայած զոքանչին շատ է սիրում։ Սողոմոնի մասին էլ չենք խոսում, 700 կին գումարած 300 հարց, այսպես գիտեք ինչ, որ տեսնում ենք, այդ ինչ ընտանիք, ընդեղ ընդհանրապես ընտանիք չկա, ես չգիտեմ, երևի այդ ժամանակ Իսրայելում ամեն քայլափոխին Սողոմոնի երեխաներն են, այսում տղենա Սողոմոնի տղենա, այսում տղենա Սողոմոնի տղենա, այսում աղջիկնա Սողոմոնի աղջիկնա, այսում տղենա Սողոմոնի տղենա, գիտեք ինչ, 1000 հոգի, ես հազարած զոքանչ, գիտեք ես մտածում ողջ թագավորական բյուջեն աշխատում էր Սողոմոնի ցեղի վրա, հասկանում եք, 1000 զոքանչ, 1000 միգուցե 3000 աներձակ, դու գիտեք 1000 կնոջ հետև է, մի բան կանգնած է, կինը չի գալիս մենակ, այն որ կինը գալիս է լրիվ սենց կոմպլեկտացիայով, մայրը, ով ես թագավորի կինը, դու գիտես ժամանակ թագավորի կին, վերջ, թագավորի կինը դրանով վերջանում է, ուրեմը 1000 կին, 1000 զոքանչ, 1000 աններ, 1000 աներձակ, 1000 այդ, ոնց է կոչում քուրը, տալ, քենի, ես մինչև հիմա էլ չկարասա դա տարբերեմ իրարից, քենի և քենի դանշա քենտվող, քենի և այնտեղ գալիսա աղբորկին, սենց, հիմա սենց գնում ես օրինակի համար մեզ մոտ լինում ա, չէ, ասում ա, օրինակ ես ինչ նախարարի բարեկամն ա, ունտեղ գնում ես, ասում ա, էսով ասում ա, դե Սողոմոնի կնոջ, ասում ա, Սողոմոնի զոքանչի մորքուրն ա,
Սողոմոնը զորքաճի մորքը։ Հիմա դուք պատկերացեք այդ ժամանակվա բիզնեսմեններին, որ այնտեղ կանգնած գործ էին անում կամ բան, ամեն րոպե իրաց մոտ մտնում է Սողոմոնի բարեկամ, հասկանում եք, մտնում է Սողոմոնի զորքաճը, Սողոմոնի զորքաճի մորքը, Սողոմոնի զորքաճի քերին, Սողոմոնի զորքաճի այդ, Սողոմոնի զորքաճի այս, հետո գալիս է Սողոմոնի աները, Սողոմոնի աներոջ քերին, Սողոմոնի աներոջ մերքորը, հետո գալիս է Սողոմոնի մոր կնոջ մորքը, ասում է որ կնոջ, դե գիտես 700-երորդ կնոջը, դու գիտես, ասում է Սողոմոնի այդ կնոջ բանը, հետո կանայք են գալիս, դու ով ես Սողոմոնի կինն եմ, բա դու ես այդ կանայքով դու չենք վերքում, Սողոմոնի հարսը, Սողոմոնի տղան եմ, Սողոմոնի գիտեք ինչ աղջիկն եմ, եւ ամբողջ Իսրայելը, եթե մտածում եմ, լսեք, այդ ժամանակվա Իսրայելը, եթե ասենք թե պայթի դրակի sense միլիոն, 2 միլիոն եղած լինի, եթե 1000 կին Սողոմոնը ունենար, դուք պատկերացնում եք իրանց ազգով, տակով ուղիղ 20%-ը երևի երկրի Սողոմոնի բարեկամությունն էր, հասկանում եք, Սողոմոնի բարեկամությունն էր, ու երբ որ Սողոմոնը ծնունդ էր անում, ես չգիտեմ ոնց էր ծնունդ անում, իհարկե ամեն երեխու ու կնոջ ծնունդին մասնակցելու համար ուստի ես մտածում եմ, որտեղ էր իտ իմաստությունը, ասեն աստվածային իմաստությունն ուներ, ու ես ստեղ եմ հասկանում, երևի ուներ, որ 1000 այդ բարեկամության մեջ կարողանում էր դեր թակավոր մնալ, այդ բարեկամության մեջ, այսինքն սա հումորը թողում ենք մի կողմ, եւ մի բան ենք մտածում, որ Սողոմոնը ընդհանրապես մոդել չի, որ պիսի, գիտեք ինչ, հիմա վեկանենք մարգարեներին, մարգարեների ընտանիքները, մարգարեների ընտանիքները գիտեք ոնց էր, կար չկար մի հաշիվ էր, կար չկար, իրանք ընդհանրապես մարգարեին մեկ ասում է գնա, աստված մեկին ասում է գնա, մի հատ շնացողի հետ ամուսնացի, գնում ամուսնանում, հետո ասում է մյուս օրը մեռավ քնիկս, սենց եղավ, ու ես դուրս եկա մարգարեացա, սենց արեցի, մտածում սա էլ մոդել չի, ու երբ որ մենք մտնում ենք նոր կտակարան, գիտեք ես ինչ եմ այստեղ հասկանում, հին կտակարանում ստեղծվեց ընտանիքը, նոր կտակարանում միայն մենք մոդելը ստանում ենք, հին կտակարանը անցավ, բայց նոր կտակարանում մենք ընտանիքի մոդել ենք ստանում եւ Աստված սկսում է սովորացնել ընտանիքի մասին, հետո առաքյալների միջոցով մենք լավ ընտանիք ենք հասկանում։ Միայն նոր կտակարանից ստացվեց մեկ ամուսին, մեկ կին։ Այդ սիրո գաղտնիքը բացվեց մեզ։ Առանց դրա հնարավոր չէր։ Քրիստոսը եկավ աշխարհը ոչ թե միայն փրկելու համար, նույնպես ընտանիքներ հիմնելու համար։ Սիրելի այսօր այդ ընտանեկան ինստիտուտ հասկացողությունը, որ գնալով մարդիկ պայքարում են, որպեսզի փակվի, մենք պետքա քրիստոնյաներս ընտանիքների հիմնադիր լինենք, եւ սա քրիստոնեությունն է։ Այսօր մենք տեսնում ենք այլասերվացություն, այլանդակություն, գիտեք քաղաքացիական ամուսնություններ, պարզապես մարդիկ մտածում են ընտանիքը դա միայն սեռական ինչ-որ հաճույքներն են, եւ ես ձեզ կասեմ, այսօր մենք ահավոր բաներ ենք տեսնում, որ մեր շուրջը կատարվում է, բայց մի բան ես ձեզ կասեմ, գիտեք 8-9 տարի հետո ավելի սարսափելի է լինելու, բայց այսօր մեր դիմացը կանգնած են 8-9 տարեկան երեխաներ, աղջիկ տղա երեխաներ, անմեղ կանգնած թեկուս այն սուրճի ապարատի մոտ կամ սոկի ու մտածում են կոպեկ գցեն սոկ անմեղության մեջ, գիտեք ինչ, եթե այսօր անտեսենք նրանց 8-9 տարի հետո ավելի վատը լինելու, ես հավատացած եմ, որ եկեղեցին պետքա զորանամ, ընտանիքի տոնը, ընտանիքի ծառայությունները պետքա լինի ավելի շատ, ոչ թե ասենք թե իհարկե հիմա մի քիչ այստեղ աշխատանքային օրը, բայց մենք պետքա փորձենք կրթվենք, ընտանիքի կրթություն ստանանք, որ գիտեք 9 տարեկան երեխային բացատրենք, դու կանչված ես մայրիկ լինելու, դու կանչված ես հայրիկ լինելու համար, դու կանչված ես երեխաներ ունենալու համար, դու կունենաք եւ ընտանիք գաղափարը դնենք նրանց մեջ, որովհետեւ այսօրվա հասարակությունը հանում է ընտանիք գաղափարը երեխայի մեջից, հեռացնում է ընտանիք գաղափարը երեխայի մեջից, սիրելիս, բայց այսօր մեր կոչումն է իրականում այդ գաղափարը դնենք։ Իհարկե այսօր աշխարհը լցված է էգոիզմով, այսինքն եսասիրությունով շատ է լցված, դեռ հունական փիլիսոփայության մեջ կար սենց մի մաս, որ կոչում էր էգոիզմ, էգոիզմ հենց էլ կոչվում էր, գիտեք դա ինչ էր նշանակում, որ ինչ որ մի բան քեզ խանգարում է, դա քեզ պետք չի, իհարկե հետո եկավ լիբերալիզմը, որ դու պետք է ապրում ես սենց գաղափար, ապրում ես մի անգամ, ապրի ոնց կուզես, եւ մտածում ես մի կողմից լավ է լսվում, ինչ որ քեզ խանգարում է, ինչի՞ դա պետք, բայց հետո մտածում ես երեխան լացում է, քեզ պետք է այդ երեխայի լացը, գնա մի անգամ ես ապրում, քեֆ արա, բայց գիտեք ինչ, դա չի երջանկությունը, ես երբ որ ամուսնացա,
ես մեկ անգամ դա պատմել եմ, բայց երբ որ ես ամուսնացա, գիտեք ինչ ես հասկացա, այսինքն միջև ամուսնանալը ես մտածում եմ կյանքը լիովին Հիսուսին պատկանում, հենց որ ես ամուսնացա, տեսա ինչ որ մի մաս կյանքիցս գնաց կնոջս, եւ արդեն ես ինչ չէի պատկանում, պատկանում է Աստծուն, կնոջս մի քիչ ինձ էի պատկանում, հետո գիտես ինչ, երբ որ արդեն ունեցա առաջի երեխան, հետո ունեցանք երկրորդ երեխան, ամեն մեկը ինչ որտեղ վերցրեց ու կյանքում գալիս է մի պահ, իհարկե հետո մեծանում են, նորից կյանքդ հետ ես վերցնում, բայց կյանքդ ավելի ոսկի ձևի ես հետ վերցնում, բայց այդ ժամանակները գալիս է մի պահ, երբ որ երեխաները մեծացնում ես կամ մյուս բաները, դու տեսնում ես, որ իրականում դու էլ քեզ չես պատկանում, անձնական կյանք չունես, ուզում ես մի տեղ գնաս, օրինակի համար մեկ անգամ իմ կյանքում մի բան եղավ, ես ուզում եմ գնալ մի քիչ սպորտ պարապե, գնալ կլուբ մի քիչ սպորտ պարապելու, եւ քինս ասում է, ուր ես գնում, ասում եմ սպորտ պարապել, ասում է, չես կարա այսօր չգնաս, ասում եմ, լսի, մի օր, արի ես գնամ, գնում եմ, եւ այդ ժամանակ աղջիկս է զանգում, ասում է, պապ, ուր ես գնում, ասում եմ, գնում եմ պարապելու, չի լինի այսօր չգնաս, արի գնանք իրար հետ կոֆե խմելու, վերջը, համոզես գնացինք սուրճ խմելու, զանգնում ես խմելու, մյուս աղջիկ տա զանգում, ասում է, պապ, ուր ես, ասում եմ, իրար հետ նստած սուրճ եմ խմում, բա ինչի մեջ ես, ուրեմն ինձ էլ պարտք ես դու, ու ստացվում է, որ դու բոլորին պարտքի մեջ ես ընկնում, բոլորին պարտքի մեջ ես, բոլորին պարտք ես, ու մտածում ես, Տեր ասած, անձնական կյանք չունես, բայց ես հասկացա մի բան, հենց երջանկությունը սիրես դրա մեջը, որ անձնական կյանք չունես, գիտեք ինչ, դժբախտությունը անձնական կյանք շատ ունենալու մեջը, ամենամեծ դժբախտությունը, որ այնքան անձնական կյանք ունես, որ չգիտես ինչ անես, մարմինդ գցում ես դիվանին, ասում ես մի քիչ ըստեղ նստի կինո նայի քո համար հանգստացի, գիտես ինչ, որ անձնական կյանք այնքան շատ ունես, որ էլ չգիտես ինչ անես այդ անձնական կյանքդ, այս մի տեղը մտցնես, հենց մեղքերը գիտեք երբ են գալի, երբ որ անձնականի համար շատ ժամանակ ունես, Դավիթը երբ ընկավ մեղքի մեջ, հիշեք, երբ որ անձնականի համար ժամանակ, շատ ժամանակ ուներ անձնականի համար, գիտես ինչ, կա ժամանակ Աստծուն ենք ծառայում, կա ժամանակ ընտանիքին ենք ծառայում, կա ժամանակ, ու դու անձնականի համար, եթե ունես մի ժամ, փառք ես տալի Աստծուն, ու այդ մի ժամը էֆեկտիվ ես օգտագործում, բայց երբ որ երեխաները մեծանում են, ամուսնանում են, գնում են, գիտեք, այդ կյանքը անձնական հետ է գալիս, բայց դու էլ սովոր չես անձնական կյանք վարելու, արդեն սկսում ես ապրել ուրիշին, կյանքը գերբնական ձևի է հետ գալիս, երջանկությունը հետ է գալիս, եւ այստեղ ընտանիքի գաղափարը, եթե մենակ խոսանք առաջի 3 տարի, քեզ պետքա ամուսնանում եք, վիճաբանություններ, երեխաներ, լաց, ճիճ, կասես, այո, դա տենց է, դա իրականում տենց կա, բայց դա պետք է, եթե դա չանցնես, գիտեք խոսք ասում, նեղ դռնով ներս մտեք, որտեղ լայն է դուրը, որը կորուստ է տանում, իսկ նեղ է դուրը, որը տանում է հավիտենական կյանք, ուրեմն նեղ դուրը, նեղ դրան մեջ երջանկություն կա, լայն դռան մեջ երջանկություն չկա, դրա համար սիրելիներս, այսօր մենք պետք է ասենք, ի միջալոց գիտեք ինչ, ընտանիքի մասին խոսած ես չեմ կարող չկրկնեմ, հետո մինչև կանցնեմ տեղը կկարդամ, ես մի խոսում եմ մասնագետի հետ, նա բժիշկ էր, բժիշկ մասնագետ էր, մենք խոսում ենք միասեռության, այսինքն հոմոսեքսուալիզմի, մյուս բաների համասին, նա ասեց, գիտեք, մարդկանց օրենքները շատ հեշտ է փոխելը, ասում է, եթե դուք TV-ով, ասում է, ինձ լույս յուրաքանչյուր մարդու TV-ով կամ ինտերնետով նստացնենք մի սև, մի սենյակ, որը փակենք, փակի մեջ դնենք այդ սենյակը, ու պրոպագանդենք սեռական փոխհարաբերություն, ինչ որ անասունի հետ, մարդը մի տարի հետո կփոխի իր մտածելակերպը, գիտեք, ամենամեծ սեռական օրգանը մարդու դա ուղեղն է, ուղեղից է բոլոր սիգնալները ստանում մարդը, ու երբ որ ուղեղը փոխեցիր, փոխվում է ամեն ինչ, եւ ասում է, պրոպագանդեն կփոխվի մարդու ուղեղը եւ ուրիշ ձև կմտածի, ես ասի, բայց դա սարսափելի, ասում է, դու գիտես այսօր ինչքան մարդ արդեն փոխել է իր մտածելակերպը, իր օրինտացիան փոխել, ասի, ոնց, ասում է, չէ, միասեր չեն դարձել, բայց սովորական դասական ցանկություններից գնացել են վիրտուալը, ասի, որն է դա վիրտուալը, ասում է, նրանք չեն ուզում սովորական փոխհարաբերություն, նրանք չեն ուզում ամուսնանան, հպման սերը էլ չեն ուզում, որ աստվածային սերը, որ պետք է հպնես, մեկի ձեռքից բռնես, զբոսնես կամ մի բան, նրանք արդեն վիրտուալի մեջ են, եւ վիրտուալը իրանց համար շատ լավ է, դա էգոիզմից է ծնվում, որ ինձ ձեռք չտաս, վիրտուալ իրար հետ կշփվենք, ամեն ինչ լավ կլինի, բայց դու ինձ էլ չկպնես, եւ սա նոր մոդել է, ոնց պետք է լինի մարդու կյանքը, բայց այստեղ ընտանիք էլ չկա, որովհետեւ ընտանիքը աստվածային կառույց է, սա արդեն ընտանիքը չկա, բայց մենք պետք է վերադառնանք դասական աստվածային մոդելին և սովորացնենք երեխաներին, ոնց պետք է ամուսնանան, ինչ պետք է անեն, որ նորմալ պետք է մոտենաս, առաջարկություն անես, գիտեք, դա նորմալ չի սիրելիներս, որ արդեն մարդիկ դառնում են 30-40 տարեկան են դառնում, դեռ չեն մտածում ամուսնության մասին, ասում են, դեռ ես իմ կյանքն եմ կառուցում, իմ կյանքն եմ սենց անում, ես հիշում եմ իմ տարիները, 16 տարեկանում դպրոցում մենք աղջիկ տղա իրար հետ սովորում ենք, մեր դասարանը, չգիտեմ հիմա տես դասարաններ կան թե չկան, բայց մեր դասարանը 41 հոգի էր,
Դա կոմունիստական դասարաններ էր։ Դաս էին հարցնում ամիսը մի անգամ, այդ օրը ես չէի գնում։ Ամիսը մեկ անգամ դաս էին հարցնում եւ 41 հոգի, եւ գիտեք ինչ, 41 հոգով 10 տարի որ անց ես կասնում, բոլորին ճանաչում ես, գիտեք ինչ, 16 տարեկանում բոլորը մտածում են ամուսնության մասին։ Մեր դասամ 100%-ը մտածում էր ամուսնության մասին։ Դուք ասեք, ու այս ժամանակ տես չկար կրթը, մտածում են համկրթության մասին, այդ ժամանակ հայը նույնն է, երեք այսօր եւ հավիտյան։ Իր երեխան պետք է ավարտած լինի։ Ոչ թե որ երեխային լավ լինի, որ իրան լավ լինի։ Դրա համար հայը նույնն է, այդ ժամանակ երեխաներին հնարում են դուք պետք է ավարտեք, դուք գիտեք դա հիմա մի քանի ինստիտուտներ կան, որ այն ժամանակ գոյություն չուներ, բայց նույնպես բժշկական իրավաբանական առաջի տեղն էին գրավում եւ հետո այդպես իշխում էր, պետք է բոլորը ավարտած լինեն։ Եվ գիտեք ինչ, պետք է սովորեն, բայց բոլորը մտածում են ամուսնության մասին, ասում են եթե ամուսնան ընկերս ասում, հեսա բանակից գնում եմ ամուսնան, բանակում ծառայում է, ուրեմն բանակում, որ ես ծառայում է, ինձ այդ ծառայում էր, դա 84-86 թվականն էր, գիտեք ինչ, մոտավորապես 30-40 հայ եւ ռուսներ են ծառայում, մոտ 1000 հոգի մարդ կար, եւ շփվում ես բոլորի հետ, բոլոր մի բան են ասում, հեսա բանակից գնում եմ ու ամուսնանամ։ Հիմա ոնց են մտածում մարդիկ։ Դեռ կարոցում եմ, դեռ ինչ-որ գործը, գործերս մի քիչ առաջ գցեմ, գործը չես կարող առաջ գցես, գործը այդքան զորություն չունի, քեզից առաջ վազի։ Բա տնտեսությունը, գիտես, փող չկա, լսեք, մինչև Իսրայելը Հորդանան չմտավ, Հորդանան չկանգնեց, մինչև քայլ չանես դեպի հրաշքը, հրաշքը չի կատարվի։ Ամեն։ Ու Տերը կորտի քո կյանքը։ Եվ այսպիսով այսօր կյանքը փոխվել է, որովհետև 7-8 տարի առաջ մենք այդ սերմերը չենք ցանել, բայց այսօր ժամանակ ունենք վերականգնելու այդ ամեն ինչը։ Սիրելիս, մենք պետք է այսօր երեխաներին ուշադրություն դարձնենք, եւ ես հավատացած եմ, որ վերջը վերջով հիմա այն ժամանակն է, եւ մենք դա կստեղծենք։ Իմիջիայս մի քանի օր առաջ Սան Պետերբուրգում, որ բոլոր միջ եկեղեցական խորհուրդներ հավաքեր սամիտեր այնտեղ, ես էս առաջարկ այնտեղ եմ արել, որ կիրակնի օրա դպրոցները պետք է փոխվեն։ Գիտեք ինչ, կիրակնի օրա դպրոցները մնացել են պրիմիտիվ։ Անցել է ժամանակներ, տարիներ արդեն անցել։ Գիտեք ինչ, ոնց որ սովորացնում են 40 թվականում, 50 թվականում, նույնպես հիմա են սովորացնում։ Գիտեք, Հիսուս Աստված է, Հիսուսը քեզ կարող է փրկի, Հիսուսը կօգնի, դա պետք է լինի։ Երեխաների կյանքում դա պետք է լինի, բայց ես չեմ տեսնում կիրակնօրյա դպրոցների դասագրքի մեջ, որ դու պետք է մայր դառնաս, դու պետք է հայր դառնաս, դու պետք է ամուսնանաք, ոչ մի ընտանիքի վրա շեշտադրումներ չկա։ Ես հավատացած եմ, որ կիրակնօրյա դպրոցի դասագրքերը պետք է փոխվեն, ծրագրերը պետք է փոխվեն, մանկական մոտեցումը լիովին պետք է փոխվի, եւ իրականում այս կոնֆերանսը շատ հզոր է այսպիսի բաներ ասել եւ հրճակել, որ մեր եկեղեցում մենք սկսենք այդ բանը փոխենք, այդ բանը անենք, ստեղծենք այդ գրականությունը, որպեսզի երեխաները փոքրուց նայեն։ Դու գիտեք, ես փոքր, դու գիտեք, որ փոքր տարիքի երեխային մտքի մեջ ամեն ինչ ընկած է։ Դու գիտեք ամենալավ գրքերից մեկը, որ ես հիշում եմ, որն է։ Դանթեի, Դանթեն։ Դու ասես, Դանթե, այդքան փիլիսոփա, գիտես ինչ, որովհետև երեխա է, մեր տունը Դանթեի գիրքը կար, որ վեկալես, գիտեք ինչ, աստվածաբանություն շեղվող գիրք է, բայց նստած այդ նկարները նայում է ու կարդում է։ Առաջինը երազում է կարդալ, սովորեմ, որ տենամ ընդեղը տեսնեմ այնտեղ ինչ է գրված։ Հենց ռուսերեն սկսեցի կարդալ, եւ ես սկսեցի կարդալ, որ խավարան գոյություն ունի, խավարանից պետք է գնաս, այդտեղ ընկնում ես դժոխք, դժոխքից ընդեղ ես ընկնում, դժոխքից ընդեղ։ Մինչև հիմա ոչ մի գիրք չեմ հիշում, դուք ասես դասագրքերից ո՞րն ես հիշում։ Եթե ասեք Այբենարանի տեսքը, ոնց էր, չգիտեմ, բայց Դանթեն կարող եմ ասեմ, թե ոնց էր, որովհետև առաջ դա իմ մեջ տպավորված է։ Ինչի մենք չստեղծենք այդպիսի գիրք, հայրը, մայրը, երեխաները իրար հետ, ինչ որտեղ գնում են, որ երեխան նստի իր քննելու ժամանակ, թե կո սոսկան բերանը դրած, թերթի ու տես նկարներ տեսնի, ինչի չլինի այդ բաները, սիրներս։ Կարող ենք անել այդ բաները։ Սա է, որ մենք պետք է անենք, սա է, որ մենք պետք է ստեղծենք։ Սա մեր քրիստոնեական, քրիստոնեական սկիզբն է։ Այսօր մենք զարմանում ենք, ասում ենք, այս աշխարհը ցնդել է, այսինչ անում։ Լուրջ եմ ասում, պետք չի քննադատել, աշխարհը անում է իր գործը։ Մենք չենք անում մեր գործը։ Մենք չենք կարող աշխարհին արգելել չանել։ Իրանք իրաց միսիան են կատարում, իրաց սատանական միսիան, բայց մենք պետք է այսօր մեր միսիան կատարենք։ Բոլոր քրիստոնեան նստած գիտեք ինչ են ասում, այսինչ ահավորը, այսինչ պղծությունը։ Գիտեք, ես չեմ տեսնի, որ աշխարհիկ մարդիկ նստեն ասեն, այդ ինչ ահավորը, այդ ինչ սրբությունն է։ Այդ եկեղեցում հավաքվում են, ոչ խմում են, ոչ ծխում են, այդ ինչ ահավորը, այդ ինչ սրբությունն է։ Ոչ, նրանք այդպեսին չեն, նրանք նստած ու մտածում են, թե ինչ կարող են անել։ Մենք նստած, այսինչ ահավորը, այսինչ մի մարդու հետ է խոսում, ասում այ աղբեր ջան, այս երկիրը ոնց է պղծվել, հլ այդ մոդան նայի, ասում է, սաղ տկլորացել են, ընկել են փողոց։
Ասի, բա դու ի՞նչ ես անում։ Ես ի՞նչ կարող եմ անեմ։ Ասում, իրանք ինձ գործում ես ոմ, դու էլ հակսրու այդ մարդկանց։ Երեխայի տնես դաստիարակի, որ լավ մոդելոր դառնա, որ լավ շորեր գցի, լավ սիրուն հագնվի, դու ինչ նստած մենակ քննա դատելու ոչի, այսօր մենք պետք է ճիշտ արժեքներ դնենք երեխաների վրա, քրիստոնյական արժեքներ եւ աստվածաշունչը լի է արժեքներով։ Ուրեմն տեսեք, եկեք բացենք Մատթեոս ավետարան 19-րդ գլուխը։ Մատթեոս ավետարան 19-րդ գլուխ, 3-րդ խոսքից։ Եվ փարիսեցին նրան մոտ եկան եւ նրան փորձելով ասում էին նրան. Արժան է արդյոք մարդս, որ իր կրնկան արձակե ամեն որ եւ պատճառի համար։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Չէ՞ կարդացել, թե նա որ սկզբից ստեղծեց արու եւ եկեղեցեց նրանց եւ ասեց. սրա համար մարդը կթողի հայրը եւ մայրը եւ իր կնոջը կարի եւ երկուսը մեկ մարմին կլինեն։ Կլինեն մեկ մարմին, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Այդ այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի։ Նրան ասեցին, սա ինչու Մովսեսը պատվիրեց, ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ եւ արձակել նրան։ Նրանց ասեց, թե Մովսեսը ձեր քարասրտության համար տվավ ձեզ, ձեր կնիկները արձակելու, բայց սկզբից այսպես չեղավ, եւ ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ իր կնկան արձակի առանց բորնոկության պատճառի եւ ուրիշին առնե, շնություն է գործում, արձակված առնողն է շնություն է գործում։ Տեսեք, Հիսուս Քրիստոսին մոտենում են փարիսեցիները փորձելով այսպիսի հարց են տալիս. Հիսուս, ինչ կասես ամուսնության մասին, ասում է, կարդացել է, գրված է, որ մարդը թող սիրի իր կնոջը, պահի իր կնոջը, ասում է, բայց Մովսեսը ինչ ասեց։ Ասա Մովսեսը ասեց։ Ասա Աստված չասեց։ Ասա Մովսեսը ասեց։ Գիտեք, Հիսուսը չի ասում, այդ Մովսեսը դե մի բաներ ասեց, էլի ինքը կանգնում է իր օծյալի հետևը, միշտ է կանգնում այնքը իր օծյալի հետևը, ասում է, Մովսեսը ձեր քարասրտության համար ասեց, որովհետև գիտեք ինչ, եթե մարդ քարասիրտ է, նա չի կարող լավ ընտանիքի հայր լինի։ Ավելի լավ այդ ժամանակ իրարը չնեն, քան իրար սպանեն, որովհետև քարասրտությունը, գիտեք Աստվածաշունչը ինչ ասում, ավետարանի ամենամեծ գաղտնիքը, որ ընտանիքին օգնությունա, գիտեք, որ նա ասում է, կվերցնեմ ձեզանից քարե սիրտը եւ մսեղեն սիրտ կտամ ձեզ։ Այսինքն առաջինը Տերը, որ փրկվում ենք ինչ անում, մեզանից վերցնում է քարե սիրտը եւ մսեղեն սիրտ է մեզ տալի, եւ հետո ասում ամուսնացեք։ Քարե սրտի հետ դժվար է, բայց մսեղեն սիրտը ինքը փափուկ է, ինքը կարող է ամեն բան տանի, ինքը կարող է իրականում ամեն բան անի, եւ Տերը տվեց մեզ մսեղեն սիրտ։ Հիսուս այստեղ ասեց, ձեր քարե սրտի համար այդ բանը ասեց, որովհետեւ դուք չեք էլ կարա իր այդ ապրեք, ինչ քարե սիրտը, ինչ ընտանիք, երևակայ շատ տեսած կլինեք, հին ժամանակամ հիմա մուլտֆիլմ կա, որ սարծե սիրտը, տենց է, չէ՞ կոչում, սարծե թագուհին, սարծե ձենե թագուհին, ձնեթագույն, որ սիրտը սառած, վերջը միայն սերն է, որ սիրտը փափկացնում է։ Դա հեքիաթ է, բայց մեջ իրականություն կա։ Ուրեմն քարե սիրտը չի կարող լինի ինչ որ մի լավ բան, եւ դրա համար Տերը սկզբից ինչա տալի ընտանիքի համար, մեզ մսեղեն սիրտ։ Մենք պետք է այսօր աշխատենք մեր երեխաները մսեղեն սիրտ ունենան։ Մենք պետք է աշխատենք մեր ընտանիքները մսեղեն սիրտ ունենան, ոչ թե քարե սրտով ամուսնանան։ Ես ձեզ լուրջ եմ ասում, լսեք ուշադիր, ու բոլորին սա ասեք, երբ որ տեսավ սիրահարվեց ու գնացին սեռական փոխհարաբերություն ունենան, այդտեղ ոչ մի փափուկ սիրտ չի կարալի։ Փափուկ սիրտը գիտեք, երբ ենք ստանում, երբ որ տիրոջ մոտ ասում ենք, Տեր իմ Աստված, ես քեզ խոսք եմ տալի, մինչև չբաժանի, ես հավատարիմ կրեմ, այստեղ մենք ստանում ենք փափուկ սիրտ, որտեղ կա մեղք, այնտեղ չկա փափուկ սիրտ։ Մեղքը փափուկ սրտի հետ կապ չունի։ Փափուկ սիրտը պատվիրանները պահելու մեջ է, փափուկ սիրտը տիրոջ մեջ է, եւ մենք իրականում այդ փափուկ սիրտը պետք է ունենանք ամուսնության ժամանակ, որովհետեւ Տերը բնակվում է մեր սրտերի մեջ։ Ոչ մի օրդնություն չկա այն ժամանակ, երբ որ մարդիկ ապրում են, ասում են, դե ես սենց տենց լավ ապրում եմ, ինձ համար լավ է։ Գիտեք, կարող ամուսնացած չլնես եւ ապրես, դա նորմալ է, երբ որ դու մտածելակերպով ես ճիշտ, բայց երբ որ դու մտածելակերպով հենց չես ամուսնանում, որպեսզի պրոպագանդես, որ ամուսնանալ պետք չի, դա արդեն սարսափելի է եւ դա շատ վատ է։ Ամեն։ Մի տեղ էլ կարդամ ձեզ, այսինքն մի երկու տեղ կարդամ ձեզ, Հովանես ավետարան 4-րդ գլուխ 7-րդ խոսք։ Այս սամարացի մի կին եկավ, որ ջուր հանե, 4-7, մինչև 19 կարդամ։
Այդ սամարացի մեկին եկավ, որ ջուր հանե, Հիսուսը նրան ասեց. Ինձ ջուր տու խմեմ, որովհետև նրա աշակերտները քաղաք են գնացել, որ կերակուր առնեն։ Սամարացի կինն էլ ասեց նրան. Դու որ հրեա ես, ինչպես ես ինձանից ջուր ուզում խմել, որ սամարացի կին եմ, որովհետև հրեաները չեն խառնվում սամարացիների հետ։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. Եթե Աստծո պարգևը գիտենար, թե ով է, որ նա քեզանից ասում է, դու ինձ խմեմ, այ դու նրանից կխնդրեր եւ նա կտար ջուր կտար քեզ։ Կինը նրան ասեց. Տեր, դու լել չունես եւ հորը խոր է, ապա որտեղից ունես կենդանի ջուրը։ Միթե դու ավելի մեծ ես, քան թե մեր հայրը Հակոբը, որ այս հորը տվավ մեզ, եւ ինքը սրանից խմեց, եւ նրա որդիները եւ նրա անասունները։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. Ամեն այդ ջրից խմողը դարձյալ կծարավի, բայց ով որ խմե այն ջուրը, որ ես կտամ նրան, նա հավիտյան չի ծարավի։ Այս այն ջուրն է, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտենական կյանքի համար կբխի։ Կինը նրան ասեց. Տեր, տուր ինձ քո այդ ջուրը, որ չծարավեմ եւ չգամ այլևս ջուր հանելու։ Հիսուս նրան ասեց. Գնա կանչիր քո մարդին եւ այստեղ։ Եվ եկ այստեղ։ Կինը պատասխանեց եւ ասեց. Ես մարդ չունեմ։ Հիսուս նրան ասեց. Լավ ասեցիր, մարդ չունեմ, որովհետեւ 5 մարդ ունես, այն էլ որ հիմա տունն է, քո այն էլ հիմա որ ունես, քո մարդը չէ։ Դա ճշմարիտ ասեց իր։ Կինը ասեց. Տեր, տեսնում եմ, որ դու մարգարե ես։ Այստեղ վերջանում այս հետաքրքիր հրաշալի պատմությունը։ Դուք ո՞նց եք պատկերացնում այս պատմությունը։ Գիտեք, մենք շատ անգամ գիտեք ինչ կրոնական ենք ամեն ինչ պատկերացնում, ասենց ասում ենք Հիսուսը մոտեցավ, կինը շատ լուրջ սամարացի կին էր, մոտեցավ, ասես տուրին ջուր, Հիսուս ասես, տուրին ջուր, սամարացի կին ասես, դու որ հրեա ես, ո՞նց ինձանի ջուր ուզեցի, Հիսուս ասես, ես քեզ կտամ կյանքի ջուրը, ու հանկարծ հարցում ես գնա մարդուդ կանչի։ Գիտեք ինչ, բայց իրականում պատմությունը տենց էր։ Հիսուսը ով ավատ որ Հիսուսը գեղեցիկ տղամարդ էր, չամուսնացած, 30 տարեկան գեղեցիկ տղա, նստած է ու ով հավատում որ այդ աղջիկը վարքից մի քիչ էլ այդքան էլ ուժեղ չէր վարքից, ուրեմն ինչա պետք գալիս է ջուր հանելու, ինչա պետք այդ կնոջը, որ վարքից թուլը, դույլը կա, ջուրը կա, տղայինը նստած է ջրորի կողքը, եւ կամաց սկսում է ջուր հանել, կաման ջուրը հանում, Հիսուս ասում է լսի ինձ ջուր կտաս, ասում է ու սկսում է գիտեք ինչ խոսալ, խոսացնել, այդ որ դու հրեա ես, այդ ո՞նց ես ինձանից ջուր ուզում, հա՞։ Հիսուս ասում է, եթե իմանաս ով եմ ես, դու ինձ այն ջուր կուզես ու էլ չես ծարավի։ Այդ ժամանակ ջուրը սիրո դա սերը նույնպես ջուր էր, այսինքն էլ չես ծարավի, սեր չես ցանկանա։ Մեկը ասում է, Տեր, եւ ասում է, դու ինձ այդ ջուրը, որ էլ չծարավեմ։ Հիսուս ասում է, հասկանում է միտքը, ինչ ասում է, գնա կանչի մարդուդ։ Ինչի միանգամից ասես գնա մարդուդ կանչի, որովհետև հասկացավ իր մտածելակերպը։ Հենց այստեղ ամենալավն է, ես մարդ չունեմ, ես ազատ եմ, տունը մեկը նստած է, գիտեք։ Ուրիշները մի հատ չունեն, էդի 5 հատ ուներ, ասում են լավ ասեցիր, որ մարդ չունեմ, որովհետև 5 հատ ունես, այն էլ որ հիմա տուննա քոնը չի։ Սիրելիս, ես այն օրը ուխտի մասին եմ խոսում, նույնն է ես կրկնեցի, որ գիտեք ինչ ասում, հիշում եք, որ ասում Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց, հիշում եք այդ տեղը, եւ գիտեք հենց որ հասնում է Դավթին, Դավիթը ծնեց Սողոմոնից, Սողոմոնին Ուրիայի կնոջից, անցավ 1000 տարի, հլե էդի մնաց ոչ թե Դավթի կնիկը, տենց է չտարավ, մնաց Ուրիայի կնիկը, ուխտի կնիկը, գիտես այդ ուխտը, որ մենք անում ենք երկնքում, կնքվում է ուրիշ ձև, ուրիշ ձև է կնքվում, 1000 տարի էր անցել, տենց էլ չտարավ Դավթի կնիկը, գիտեք ինչ, անգամ գրում են, ծնվեց Ուրիայի կնոջից, Աստված հավատարիմ է իր ուխտի հետ, ու այստեղ գիտեք ինչ ասում, այն էլ որ դու ունես քո մարդը չի, ասում է տունը քո մարդը չի, այսօր կարող եք շատերը նստեք, խոսակ, ասեք հեսա մարդուս բաժանվում է, իմ հետ ամուսնանա, գիտեք Աստված ինչ ասում, քո մարդը չի էդի, եւ կին ասեց, Տեր, տեսնում եմ որ դու մարգարե ես, տեսնում եմ որ դու մարգարե ես, եւ գնաց քաղաքը հավաքեց, քաղաքը բերեց, այստեղ մենք ուզում ենք, ես ուզում եմ որ մենք ուշադրություն դարձնենք Քրիստոսին, ոնց է վերաբերվում ընտանիքին, որպեսզի ընտանիքը լինի ուխտի աղբյուր։ Մի գուցե ինչ-որ մի կնոջ հետ կանգնես, խոսաս, զրուցես, խոսաս, խոսաս, լուրջ եմ ձեզ ասում, գիտեք ինչ, ուրիշի կանայք ավելի հիացած են լինելու ձեր ասածից, քան ձեր կանայք, որտեղ ձեր կինը ամեն ժամանակ է քեզ լսում, գիտես ինչ կա, դա ուրիշի կիննա, դա քոնը չի, ու հենց այնտեղը հիմա կկարդանք այդ տեղը, ասում է տղամարդիկ սիրեք ձեր կանանց, շեշտադրումը ձեր, ոչ թե ուրիշի, կանայք հնազանդվեք
ձեր ամուսիններին։ Գիտեք, ընտանիքի ամենազորությունը դա դա է, որ տղամարդը գիտի, սա իմնա, կինը գիտի, սա իմնա։ Ես մի քանի շաբաթ առաջ քարոզում եմ մի քարոզ, որը կոչվում էր Սուրբ Անորոշություն, որ բոլոր հավատացյալները անորոշության մեջ են, չգիտեն որ դեպքի ապրեն, չգիտեն ինչ պիտի անեն, կանգնած են եկեղեցում, չգիտեն ինչ կոչում ունեն, եւ գիտես ինչ, մեկ հետ խոսում եմ, ասում Հայաստան չէ, ես վերջ-վերջ Ամերիկա եմ գնում, Հայաստան չեմ ապրել, այս տունը որ դու չէ, այդտեղ չեմ ապրել, հետո տունս փոխելու եմ, ասում լսի, իսկ Աստված ասում ասին, թե ինչ գիտենք ինչ ա ճիշտ, միգուցե այն եկեղեցան ճիշտ, միգուցե այսա ճիշտ, գիտեք ամեն ինչի մեջ անորոշություն։ Ես գիտեք իմ կյանքի երջանկությունը, գիտեք ինչումնա, ես հասկացել եմ ինչումնա իմ կյանքի երջանկությունը, որ գիտեմ ինչ ազգից եմ ես, գիտեք մի քանի շաբաթ առաջ լուրջ եմ ասում, Մոսկվայում քարոզում եմ, մի քին գալիս, ասես դեմքով լիովին ռուս, պատկերացրու, ասես այն որ ասում է ռուսին գումարած մի հատ էլ ռուս, այսպես լրիվ տես ռուսա, եկել ասում է աղոթեք իմ համար, ասում ինչի աղոթեմ, ասում է գիտեք ինչ, որ բոլոր իսրայելի կառավարությունը հավատա, որ ես հրեա եմ, ասի բայց դու հրեա ես, դու ռուս ես, ասում է դե ես հավատում եմ, որ ես հրեա եմ, ասի գիտեք ինչ, ես չեմ աղոթից ես համար, որտեվ մնացեք ռուս, ինչներ դա պետք, հրեա լինեք, ասի որտեղից գիտեք, որ դու հրեա եք, ասում է գիտեք, որ ես հրեաշտական երաշտություն եմ լսում, մի տեսակ ուզում եմ պարեմ, մարդը մեծ, գիտեք, այն հայտնությունը եկեղեցում ստանում են, լուրջ եմ ասում, աշխարհիկ մարդիկ, որ լսեն, ասում քուրիկ ջան, հետո համոզեցի, որ ինքը ռուս է, ինքը այնքան էր ափսոսում, բայց չէ աղոթի, ասի չէ, չեմ աղոթի, ասի ես հիմար աղոթներ չեմ անում, ես կարամ աղոթեմ, բայց դա հիմար աղոթ կա, ասում դուք ռուս եք, գիտեք ես այդ օրը հասկացա, ես երջանիկ մարդ եմ, ես կողնորոշվել եմ, որ ես հայ եմ, որ ես հայաստանցի եմ, իմ երկիրը Հայաստանն է, քաղաքս Երևանը, կողնորոշված եմ, որտեղ այմ եկեղեցին, որտեղ եմ ես ծառայության մեջ, գիտեք ես չեմ պատկեր, զարմանում 50-60 տարեկան մարդիկ դեռ եկեղեցի են մանգալ, դեռ չեն կողնորոշվի իրաց կյանքում, գիտեմ որն այմ եկեղեցին, որտեղ եմ ես գնում, գիտեմ որտեղ այմ տունը, գիտեմ ով այմ կնիկս, վերջ, էլ ինչ մանգաս, դրանից հետո գաս է երջանկություն, բայց եթե այդքան բանի մեջ կողնորոշված չես, կսկսես փնտրել, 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 եւ ոչ մի բանի չես հասնի։ Ուրեմն այստեղ սերներս մենք տեսնում ենք Քրիստոսը շեշտադրում է ընտանիքը, որ դա քո մարդը չի, բաց թող։ Եվ այստեղ հասնում ենք վերջի տեղը, որ իհարկե ես ձեզ կասեմ, եթե ուզում եք ընտանիքի մասին, դու գիտեք, որ ես շատ եմ ուսումնասիրում ընտանիքի մասին, ընտանիքի մասին շատ, գիտեք ինչ, մոտեցումներ կան հինգատակարանում, առակացի մեջ, սաղմոսների մեջ, ամենտեղ լավ մոտեցումներ կան, բայց եթե լիարժեք ուզում եք ընտանեկան մոդել ստանաք, միայն ավետարանի մեջ դու կարող եք գտնել դա։ Գիտեք, նույնպես մենք տեսնում ենք, որ ընտանիքը դա խորհրդապատկերում է եկեղեցին նույնպես։ Եթե մենք չիմանանք ինչ է նշանակում ընտանիք, մենք չենք հասկանա ինչ է նշանակում եկեղեցի։ Եվ այստեղ ամենակարևոր տեղերից մեկն է, վերջի տեղն եմ կարդում, բացեք Եփեսացի թուղթը, 5-րդ գլուխ 21-րդ խոսք։ 5-րդ գլուխ 31-րդ խոսքից։ Ո՞վ է լսել, որ գրված է կանայք հնազանդվեն իրենց մարդկանցը։ Դու գիտեք, որ դա երկրորդ պատվիրանն է։ Առաջինը գիտեք, որ նա իրար հնազանդվեք։ Մարդիկ շատ անգամ այստեղը չբաց են թողում։ Սա ընտանեկան մոդելն է, թե ոնց պետք է լինի ընտանիքը, եւ այստեղ գրված է՝ իրար հնազանդ եղեք Աստծո վախովը։ 1. Երկրորդը՝ կանայք հնազանդվեցեք ձեր մարդկանցը, ինչպես Տիրոջը։ Մարդը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլիխը եւ ինքը մարմնի փրկիչը։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այնպես էլ մարդիկ, այնպես էլ կանայք իրենց մարդկանցը ամեն բանի մեջ։ Մարդիկ սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն էր սիրեց եկեղեցին եւ իր մարմինը մատնեց նրա համար, որ նրան սրբացնե, մաքրելով ջրի ավազանի խոսքով, որ իր առաջին փառավոր կանգնեցնե եկեղեցին, որ չունի մի արատ կամ խոշմություն կամ ուրիշ բաներ, որ սուրբ եւ անարատ լինեն։ Այսպես պետք է մարդիկ սիրեն իրենց կանանց, ինչպես իրենց մարմինները։ Ով որ կնոջը սիրում է, իրեն է սիրում։ Վասնզի, ով որ իրանցը չի, ոչ ով իրանցը չի ատի, այլ կերակրում է, պահպանում է նրան, ինչպես Տերն էլ եկեղեցին, որովհետև նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից եւ նրա ոսկորներիցը։ Սրա համար մարդը կթողի իր հորն ու մորը եւ կարի իր կնոջը եւ երկուսը մեկ մարմին կլինեն։ Ուրեմն ստացվում է մեկին գումարած մեկ հավասար է մեկի։ Գրված է երկուսը մեկ մարմին կլինեն։
Գիտեք, այստեղ գրված է, մարդիկ սիրեցեք ձեր կանանցը եւ կանայք հնազանդվեցեք ձեր ամուսիններին։ Երբեք գրված չի, կին այնպես արա, որ մարդդ քեզ սիրի, տղամարդ հնազանդացրու քո կնոջը։ Գիտեք, այնտեղ որ գրած է, կանայք հնազանդվեք ձեր մարդկանցը, դա տղամարդկանց չի վերաբերվում, որ ամեն օր կարդանք ասենք, բա դու պիտի հնազանդվես, դա կնոջն է, ասում է կին, չի ասում տղամարդ, չէ՞։ Կնոջ պատվիրանն է, դա կնոջն է վերաբերում։ Որտեղ գրված է, տղամարդ սիրեք ձեր կանանցը, գրաչի կին այնպես արա։ Ես մի քանի ժուրնալներ եմ տեսել, ես դա կոչում հիմար ժուրնալներ, բաց սովորացնում է, թե ոնց կանքին իրան պետք է պահի, որ մարդը իրան սիրի։ Գիտեք, եթե մարդը չուզեց սիրի, մոտակա 100 տարի էլ չի սիրի։ Մարդը պետք է պարտադրի սիրի կնոջը։ Եթե կինը չուզեց հնազանդվի, բոմբել քսես չի հնազանդվի։ Ես ինչ մեկ ամեն պսակադրության ժամանակ այդ տղամարդու դեմքը միշտ դիմացա։ Երբ որ պսակադրություն է անցկացնում, այս բառերը ասեցի, և պսակադրությունից հետո մի տղամարդ ինձ կանչեց, ասես կարելի ես մոտեցա, ասում երևի դուք հնազանդացնող տղամարդ չեք տեսել կյանքում։ Ասում ես ես հրավիրում եմ մերտուն, որ դուք տեսեք, թե կնոջը ոնց կարելի է հնազանդացնել։ Ես որտեվ ասեցի, եթե կինը չուզենա հնազանդվի, ոչ ոք չի կարող հնազանդեցնի։ Նա այդպես նայում, ասի, չէ, ես ձեր տուն չեմ գա, բայց մի պատմություն ձեզ կպատմեմ։ Ասեց, ինչ պատմություն, ասեցի, գիտեք, մի անգամ ընկերոջս տղան թռչկոտում էր մահճակալի վրա, և ընկերոջս ասեց, նստի, չնստեց, ասեց, բղավեց, նստի, երեխան նստեց, ասեց, պապի, ես նստած եմ, բայց ներսում ես թռվրում եմ։ Տենց հնազանդությունը կարան հասնեն, բայց որ կինը իրան սիրուց հնազանդեցնի, դա միայն կինը կարող անի։ Ոչ ոք նրան չի կարող պարտադրի, այդպես էլ ամուսնու ոչ ոք չի կարող ստիպի սիրել, դրա համար սա պատվիրանը Տիրոջից, որ Տեր մարդիկ իրանք իրանց հնազանդեցնեն, իրանք իրաց սիրեն։ Ես կիրակի օրն էի ասում, կարող շաբաթօրն է ծառայության եկել, մի տղամարդ եկավ ինձ մոտ, սենց հանում։ Գիտեք, հայրը շատ լավ գիտեն երկու պատվիրան։ Այսինքն աստվածաշունչը չգիտեն, բայց երկու բան շատ լավ գիտեն, մեկը որ մի երեսիդ խփեցին մյուսը պիտի դեմ տաս, դա առաջինը, երկրորդը որ կինը պետք է հնազանդվի մարդու։ Մի տղամարդ եկավ, ասում, բայց ձեր աստվածաշնչում գրած չի, որ կինը պետք է հնազանդվի մարդուն, ասի, ինչի մեր, այսինքն դու քրիստոնյա չեք, չէ, քրիստոնյա եմ, ասի, ուրեմն մեր, չէ, ասում, այո, գրած չի, ասի, գրած, կարող եք այդ տեղը ցույց տալ որտեղ, ոչ չգիտեմ, ասեցի, դե որ տեղը ասում եք, տեղն էլ ցույց տվեք, նա, ասում, ես չգիտեմ, բայց գրած է, չէ, ասի, սիրիս, իսկ ինչում չի հնազանդում քո կինը քեզ, ասում եմ, եկեղեցի մի գնա գնում ա, պետք է հնազանդվի, չէ, ասի, գիտեք ինչ, դուք Աստծուն հավատում եք, չէ, ես չեմ հավատում, ես եկեղեցի չեմ գայց, հավատացյալ չեմ, բայց վատ ազնվորություն չէր ասեմ միանգամից, հումորով լավ մարդ էր։ Ես նրան ասեցի, բայց դու գիտեք, որ այստեղ ձեզ չի վերաբերվում։ Ասեցի, ինչի, ես տղամարդ չեմ։ Ասի, չէ, այստեղ վերաբերվում միայն այն տղամարդկանց, ում գլուխը Քրիստոսն է։ Եթե քո գլուխը կազինոներն է, ինչի քեզ պետք է հնազանդվի։ Ասեցի, եթե ուզում ես կինդ քեզ հնազանդվի, այստեղը քո մասին լինի, ուրեմն նախ եւ առաջ գլուխը դի Քրիստոսը դառնա։ Ընդունիր Քրիստոսին։ Սիրիս, մարդիկ միայն այստեղ ուզում են պոկեն, բայց լիովին ամեն ինչը չեն ուզում նայեն, կա կարգուկանուն եկեղեցու մեջ, կա կարգուկանուն Աստվածաշնչի մեջ։ Եվ վերջում ես ուզում սիրո մասին ասեմ, գիտեք, մենք սիրո մասին մեծ թեմա ենք անցկացրել, մենք շատ լավ գիտենք, բայց ես ուզում եմ կրկնեմ, ինչ ա նշանակում սեր, այսօր ոչ ոք չգիտի, թե սեր ինչ ա նշանակում։ Երկիչները, դերասանները խաղում են սեր, բայց բոլորը բաժանված են կամ ամուսնացած չեն։ Կարող ես այսօր շատ խոսել սիրո մասին, բայց սիրել չիմանալ։ Որովհետև գիտեք, ոչ ոք չգիտի ինչ ա նշանակում սեր։ Միայն Աստվածաշունչն է ասում, ես ինքս գիտեք, ինչ փնտրել եմ, որ գտնեմ, թե ինչ ա նշանակում սեր։ Աշխարհի գիտնականները գրում են, որ սերը դա քիմիա է։ Պատկերացրեք, գրված է, եւ ասու քիմիան այնքան բարձացա, որ իրա միացին որդուն տվեց մեզ համար։ Միգուցե սերական սերը դա քիմիական, այդտեղ ինչ-որ քիմիական բան կա, բայց ոչ այն սերը, որ մեր սրտերում ապրում է։ Եվ փիլիսոփայությունները շատ են սիրո մասին, թե սերը դա սա է, սերը դա սա է, բայց ոչ մեկ իրական չգիտի, թե ինչ ա նշանակում սեր։ Միայն Աստվածաշունչն այստեղ բացում, եւ գիտեք ինչ ասում, ասում է, եթե դու կնոջը չես սիրում, ուրեմն քեզ չես սիրում։ Ես մի օրինակ եմ բերել, որ մենք անգամ մեր հրապարակում, դու գիտեք, ամառը մեր հրապարակում ջրի խնդիր չկա, չէ՞։ Մի բոմժ էր գնում, այսինքն անտուն թափառական, և նա անցնում է կեղտի մեջ կորած, աղքատ, իմ մոտ հարց է ծակում, լավ, փող չունի, որպիսի ինքը հաց ուտի, բա ով է իրան արգելում մոտենա ջրին ու լվացվի։ Այդ ժամանակ մի հատ աղջիկ պաղպաղակ էր ուտում, և ձեռքը կեղտոտվեց, առաջինը գիտեք ինչի մոտ վազեց, ջրի մոտ լվացվի։
Հարց, ինչի աղջիկը վազեց, ինքը չէ։ Հիմա ուզում ձեզ հարցնեմ, ինչ է կարծում, երբ որ այդ մարդը ամուսնանա, ինքը իր կնոջը ո՞նց է վերաբերվելու։ Ճիշտ է այնպես, ոնց որ իրան է վերաբերվում։ Ուրեմն, եթե տղամարդը պարզապես իր համար սովորական բան է, ծակ նասկի ունենա, հագնի կոշիկը, եթե կնոջ կալգոտկիներ ծակ լինի, դա նորմալ է նրա համար, ասես մի ասեք, դու չես չի նկատում այդ մարդը կինը ինչ որ բանի կարիք ունի, ոչ չի նկատում, որտեղ իր համար նորմալ, փոխեք մարդու, տղամարդու ինքնարժեքը, կբարձրանա կնոջ ինքնարժեքը։ Իրարից դա կապված է, որտեղ գրված է, ոնց որ դու քեզ ես սիրում, եւ գիտեք ինչ է հետաքրքիր, շատ անգամ մենք պահանջում ենք սեր, գիտեք ինչպեսի սեր ենք պահանջում, ոնց որ կինոներում են, հոլիվուդյան կինոներում, բայց ես ուզում եմ, որ իմ մարդը այն սենց սիրի, նորից մի պատմություն Ռուսաստանից, մի կին ինձ մոտեցավ, ասում է, խնդրում եմ ամուսնացեք, չէ, դեն չէ, ասում եմ, խնդրում եմ, աղոթեք, մենակ աղոթելը հանում ենք, ինչ աստացվում, ես պատմեմ, որ մի քուրիկ եկավ, ասում է, մի եղբորը վկայում էր, գիտեք ինչ ասում, ասում է, իմ հարսը չէր կարողանում ծննդա բերեր, ասում է, տարա հովի մոտ հղիացավ, ասում քուրիկ ջան, գոնե աղոթք բարը պահի, տարա հովի մոտ աղոթեց, գիտեք, ամեն ինչ պիղծ կարողա դառնա, ասում են տենց մի ասում, բայց տենց եղավ, լսեք, հիմա ես էլ չէ, ասում է, հիմա քուրիկ ասում է, աղոթի ամուսնանամ, ասի, դուք ամուսնացած չեք, չէ, ամուսնացած եմ, բայց ես սեր չեմ, ուզում նորից ամուսնանամ, ասի, քուրիկ ջան, մի բան հարցեմ, քանի անգամ ես ամուսնացած եղել, սրտում ես եղավ այդ հարցը տամ, 4 ասում է, ասի, 6-րդ անգամ էլ ես դժվախտ լինել, 7-րդ անգամ էլ ես դժվախտ լինելու, գիտեք, մենք շատ անգամ, ես իր հետ իհարկե խոսացի, շատ անգամ ամուսնությունը մենք մտածում ենք հոլիվուդյան ֆիլմերի պես, սուտ է, հոլիվուդյան ֆիլմերը իրականություն չեն, այդ ամուսնությունը, որ ես թրջկոտում են, ես մեկ անգամ ուզում եմ ասես ռոլիկ հանեի, իհարկե ֆինանսավորողները լիքը հանեմ այդ ռոլիկը, գիտեք ինչ ես ուզում նկարեի, որ ասես ծովափափ սեղանա դրված, սփրոցը վրան գցած է, մոմա վառվում, մեկը ջութակով նվակում է, ամուսինները, ոչ թե իր արվածները, ամուսինները 20 տարի հետո իրար դեմ դիմաց նստած, իրար ձեռ բռնած ու իրար այդ սեր են բացատրվում, ու գիտեք ինչ, այդ ծովի ալիքները, ջութակը, ու ես կամերան ասես հերոյ եմ քաշում եմ վերև ու տեսնում եմ մեկ այսպես կանգնած, մյուսը կամերայով, ռեժիսորն է կանգնած ու գրետակը, սա միայն կատարվում է ֆիլմերում, սա կինոյա, իրական կյանքի հետ կապ չունի, դուք ասում եք, բայց ես այնպես սեր եմ ուզում, որ այնպես ուշադրություն, գիտեք ինչ է գրված, ամուսիններ, օրինակ իմ համար շատ հեշտ է, գիտեք ինչ է գրված, ամուսիններ պետք է իր կնոջը սիրի, այնպես ոնց որ իմ անձը, իր անձն է սիրում, ինչ է կարծում, ես ամեն օր կանգնում եմ հայլու մոտ, ասում եմ, ինչ լավն ես դու, ես ինչ լավն ես դու, ես ընդված եմ, ես ինչ գեղեցիկ ես, ո՞նց եմ ես ինձ սիրում, հետաքրիր հարց է, ո՞նց եմ ես ինձ սիրում, գիտեք Աստված իմ ուժերից վերև բան չի պահանջել, ո՞նց որ այստեղ մենք կարող ենք հասկանանք սերը, թե մենք ես նայում եմ հայլի մեջ ասեմ, վաո, հալելույա, ախր ես ծնդված եմ, ես գժվում եմ քեզ համար, ու ինձ եմ ասում այդ ամեն ինչ, հասկանում եք, եթե տենց լինեի, մի հատ գժանոցում նարցիզմի բաժին կբաժվեց ինձ համար, եւ ես ինձ ասեմ, ու սենց ուզում հայլու մեջ մոտից գնամ, էլի շուռ եմ գալի, ախր չեմ կարող համարան, տենց եմ ինձ սիրում, ոչ, շատ անգամ չես էլ նկատում, գրածը ոնց որ քեզ ես սիրում, իսկ որն այդ սերը, որտեղ գրված է, ոչ ոք իրանձը չի անարգում, այդ սերը գործողություն է, ոչ թե էմոցիա է, սերը գործողություն է, ասում է խնամում և կերակրում է, խնամել ու կերակրել, ով է իր երեխային կերակրում, իսկ ով է խնամում, իսկ ով է պաշտպանում, ուրեմն պաշտպանել, խնամել, կերակրել, այդ է սերը, եթե հիմա ես ասեմ մարատին սիրում եմ, ուրեմն գիտեք ինչ, եթե հետո մարատի մասին բամբասեն ու ես ականջս կախեմ լսեմ, ուրեմն ես չեմ սիրում, ես պետք է պայքարեմ, ասում մարատի մասին բան չասեք, խնամել, որպեսզի ավելի հասկանալի լինի, ես այդ օրինակը բերել եմ, ես մի օր հասկացա, որ մեր տան ծաղիկները, մենք տունը ծաղիկներ ունենք, չէ, ունենք իհարկե ծաղիկներ, ես հասկացա մի բան, ինքը այդ ծաղիկները մեր դուրը գալիս է, բայց մենք իրանց չենք սիրում, դուր գալն ու սերը ուրիշ է, ինչ եք կարծում, որ ծաղիկ չնայած, որ եկեղեցում արսեմ ծաղիկին, որ ասես ես քեզ սիրում եմ, կկաչի, բոլորը ասում են հա, ու իրոք հավատում են, որ տենց կլինի, մինչև չջրես, չխնամես, ինքը չի աճի, ուրեմն մեր ծաղիկները, մենք շատ ենք սիրում մեր ծաղիկները, գեղեցիկ է, որտեղ տունը մտնում ես, գեղեցիկ է, բայց միշտ չոր են,
ասում ինչի՞ չես ջրել, ինձ երեխային ասում, երեխաներին ասում, երեխաներին ասում, բայց ես ժամանակ չունեմ եւ մենք մեկս մյուսի վրա գցել ջրվում այդ ծաղիկները, որտեղ ոչ մեկը ժամանակ չունի, բայց ուզում ենք լինի տունը։ Ես Ռուսաստանում մեկ անգամ մտա մեկի տուն, լսի, տեսնում մեր ծաղիկներից սենց կանաչ կանաչ գեղեցիկ, այդ կնոջը հարցնում ասում, դուք ո՞նց եք խնամ, օ՜, ասում ես դες կսովորացնեմ, շկաֆը բացում է եւ գիտեք ինչ, այսպես սպրեյներ է դրած, ինչ որ հեղուկներ, ինչ որ դեղեր է, ասում է, գիտեք այս ծառը գրեք ձեզ մոտ, այս ասի քուրիկյան հաստատ չենք անելու, կարաս շարնակես, ասում է, ես տերև անալիզի եմ տանում, բերում եմ, ասում է, ախտորոշում եմ, բերում եմ, ասում է, այս սպրեյով պետք է սա լվանաս տերևները, հետո արմատը սրա սենց է սիրում, հատուկ խովակա դրե արմատի մեջ, ես հասկացա, այդ կինը ծաղիկը սիրում է, բայց մեր դուրը գալիս է։ Այսօր, երբ որ մենք ասում ենք, սիրում ենք մեր կանանց, սիրում ենք մեր երեխաներին, սիրում ենք մեր կողքինին, մեր անձին սիրում ենք, ինչ է կարծում, մենք սիրում ենք, թե մեր դուրն է գալիս։ Գիտեք, ընտանիքը հիմնվում է սիրո վրա։ Աստված ասեց ամենամեծ պատվիրանը ո՞րն է, մարգարեությունը պատվիրանը, սիրի քո տերասուն ու սիրի քո դրածուն, քո կողքինին, դրանից ենք էլ ոչ մի բան չկա։ Սեզ ես արդեն վերջացնում եմ, բայց մի բանով ուզում եմ վերջացնեմ, կյանքում կան բաներ, որ մենք չենք ընտրել, բայց սիրել պետք է։ Այսօր դու եկել ես այստեղ, երևի դու չգիտեր կողքտով անստելու, հայտնվեց, գիտեք ինչ, ընկերները, դրացիները հայտնվում են, բայց սիրել պետք է, խնամել, պահպանել, Աստծուն պետք է սիրել, երկիրը պետք է սիրել, կողքինիդ պետք է սիրել։ Պատկերացնում եք, մենք փոքր լինենք, ով որ կոմպյուտեր գիտի, նա լավ կպատկերացնի, դուք պատկերացեք, մենք դեռ որովայնում նստած ենք, մեզ տալիս են Google ծրագիր, ու մենք ընտրենք, թե որտեղ պետք է ծնվենք, դժվար թե մեկը Հայաստանում ծնվեր։ Օրինակ, համար ես հաստատ գիտեմ իմ կինը, ես նույնպես, մենք կծնվենք Ֆիջիում, ինչ որ սենց ծովափը, ընտրում ես լավ, ընտրում ես Ֆիջիում, ով պետք կլինի քո ծնողը, կընտրենք են ծնողներին, որ մեր ծնողներն են։ Ես հիշում եմ, որ Անժելիկա Ջոլին ու Բրեդ Պիտը երեխա պետք որդեգրեն, մեր աշխատողն է, մեր եկեղեցու աշխատողն է, գիտես ինչ ասես, ախ Երանի իրաս, մի երեխու բախտը բերեց, ասես քո բախտը չի բերե։ Գիտեք, մենք Երանի ենք տալի են երեխուն, որ ընկավ մեկի տունը, որ ամբողջ օրը պրոպագանդում են հոմոսեքսուալիզմ, ողջ փողերը ունեցվածքը տալիս են, միայն հոմոսեքսուալիզմը բարձրացնեն աշխարհով մեկ, ու մենք երազում ենք, որտեվ հայտնի են։ Մի գուցե մենք կընտրենք Ֆիջին, մենք կընտրենք, որ մեր ծնողները պետք է լինեն ինչ-որ աստղեր, ով պետք է լինի մեր շրջապատը, մենք սովորական մարդ չենք, չէ՞, մեր շրջապատը, կընտրենք ընկերությունով պետք է լինի, այս նախագահին կընտրենք, այս նկարիչին կընտրենք, Պիկասոին կընտրենք, Օղորմացիկ, այն մյուսին, կընտրենք մեր կյանքում և կասենք, ահա շրջապատն էլ ընտրեցի, պատրաստ եմ ծնվելու, բայց գիտես ինչ, դու երկիրը չես ընտրել, ծնողների չես ընտրել, ընկերոջը չես ընտրել, ու պետք է սիրես։ Աստված ասում է, դա ինչ հաշարում, խնամիր, պաշպանիր և կերակրիր։ Ուրեմն, ընտանիքը հիմնված է սիրո վրա, սիրելիներս։ Այսօր ընտանիքը մի բաժանեք, սիրեք, պահպանեք և խնամեք։ Եկ բոլորս ոտքի կանգնենք հիմա։ Խնդրում եմ փառաբանության խումբը եկեք այստեղ։ Իհարկե այսօրվա քարոզի մեջ կար մտքներ, որ կրկնվեցիր, բայց գիտեք, սա կարևոր է, Պողոս Առաքյալը ասում է, ինձ համար կրկնությունը ձանձրություն չի, բայց ձեզ համար ապավություն է։ Մենք սա դեռ կտարածենք, բայց ես հավատացած եմ, մենք պետք է ունենք ճիշտ ընտանիքներ և ընտանիքները պետք է ժայռի վրա կառուցված լինեն։ Հիսուս եկավ և ասեց, որ տունը կառուցվում է ժայռի վրա, այսինքն Քրիստոսի վրա պետք է կառուցված լինի։ Ուրեմն հիշեք, հինգ տակարանում Աստված ստեղծեց ընտանիքը, ես ձեզ ասեմ, ընտանիքը ստեղծվել անգամ եկեղեցուց առաջ, բայց նոր տակարանում մենք մոդելը ստացանք ընտանիքի։ Առանց նոր տակարանի մենք կստանանք մի, ես չգիտեմ, մի վայրի տեղ, մի երեխա ունենալու տեղ, այսինքն ինկուբատոր կստանանք, բայց նոր կտակարանում մենք ստանում ենք լիարժեք ընկերներ, լիարժեք ընտանիք, և դա նոր կտակարանն է։ Հալելույա։ Ես ուզում եմ, որպեսզի մենք աղոթենք, մինչև կերքենք, որպեսզի մենք աղոթ բարձրացնենք տիրոջը։